Հանուն հոր և որդու և օգուի Սրբը, ամեն։ Իմ հոգին հավիտյան թող չմնա մարդու վրա։ Այսպիսի վճեր կայացրեց Աստված, երբ մարդը մեղքերի ու չարիքների անորոշությունների մեջ էր։ Իսկ երբ հոգին տրվեց մարդու ու երբ վերցվեց, և հավիտյան մնաց թե չմնաց, ինչպես Սուրբ Գիրքն է ասում և ինչպես եկեղեցու Սուրբ Հայրերն են ասում, երբ Աստված փչեց մարդու վրա, Սուրբ Հոգին տվեց, հենց առարջության սկզբում, երբ մարդուն ստեղծեց 6-րդ օրը, այսօր Սուրբ Հոգու գալստյան 6-րդ օրն է, և հենց այս օրը առարջության 6-րդ օրը, երբ հողից ստեղծեց մարդուն, Սուրբ Հոգին փչեց նրա մեջ և տվեց Հոգին։ Եվ եկեղեցու Սուրբ Հայրերն ասում են, որ դա առավոտյան ժամը 9-ն էր, գրաբարով ժամը 3, եթե 6 ժամ գումարենք, կլինի առավոտյան ժամը 9-ը։ Ժամը 9-ին առավոտյան 6-րդ առաջության օրը Աստված մարդուն Սուրբ Հոգին տվեց։ Եվ նույն ժամին էլ Եվան խաբվեց օձից, նույն ժամին էլ մեղք գործեց, և եկեղեցու Սուրբ Հայրերն ասում են, որ նույն ժամին էլ Ադամն ու Եվան առավոտյան ժամը 9-ին վտարվեցին դրախտից։ Երկար չտվեց մարդու ուրախությունը դրախտային, երջանկությունը, և Սուրբ Հոգին շատ կարճ մնաց մարդկանց վրա, վերցվեց Սուրբ Հոգին, ոչ հիմնարար և ոչ ամբողջապես, ժամանակ առ ժամանակ այցելում էր Սուրբ Հոգին մարդկանց վրա, ինչպես մարգարեներին, նահապետներին, արթարներին ու սուրբերին։ Երբ Աստված ասում է հավիտյան թող չմնա իմ հոգին մարդկանց վրա, դա ոչ թե հավիտենապես, այլ երկար ժամանակով, իրապես երկար ժամանակով Սուրբ Հոգին չէր բնակվում մարդկանց մեջ, երբեմն այցելում էր, գնում էր, գալիս էր, գնում էր արթարներին, մարգարեներին, սուրբերին, և անգամ Քրիստոսի տնօրենական խորհուրդների ժամանակ, Քրիստոսի երկրավոր կյանքի ժամանակ Սուրբ Հոգին նույն ձևով գալիս գնում էր, Քրիստոս փչեց առաքյալների վրա և ասաց, առեք Սուրբ Հոգին, բայց դա դեռ ամբողջական բնակությունը չէր Սուրբ Հոգու, ում մեղքերը ներեք ներված կլինի, ում մեղքերը կապեք կապված կլինի, իշխանություն էր դա մեղքերը ներելու և կապելու, բնականաբար Սուրբ Հոգով էր այդ իշխանությունը, բայց դեռևս Սուրբ Հոգին չէր իջել և չէր բնակվել մարդկանց մեջ։ Սուրբ Հոգին դեռևս չկար, ասում է Հովհանես Ավետարանիչը, որովհետև մարդու որդին չէր փառավորվել։ Մարդու որդու փառքը խաչն է, որովհետև մարդու որդին հենց փառքով, խաչով փառավորվեց։ Աշխարհում մարդիկ փառավորվում են իրենց պատվով, իրենց հարստությամբ, իրենց իշխանությամբ, բայց Քրիստոս փառավորվեց իր չարչարանքներով, իր խաչելությամբ, իր մահվամբ փառավորվեց, որտեղ մահվամբ մահվան հաղթեց և մեզ կյանք պարգևեց։ Ահա, խաչելությունը դարձավ փառք և դարձավ պատճառ Սուրբ Հոգու գալստյան։ Եվ առավոտյան ճիշտ նույն ժամը 9-ին, որ ժամին, որ Աստված Ադամի վրա փչել էր Սուրբ Հոգին էր տվել, և որ ժամին, որ վերցվել էր Ադամից Սուրբ Հոգու շնորը, նույն ժամին էլ Ադամին վերադարձվեց Սուրբ Հոգու շնորը, առավոտյան ժամը 9-ն էր, ինչպես գործ առաքելոցն է ասում, թե մարդիկ մտածում են, որ հարբած են, բայց առաքյալները պատասխանեցին և ասացին, առավոտյան ժամը 9-ն է, ինչպես կարող են սրանք հարբած լինել, սրանք Սուրբ Հոգու գինով են լցված, Աստվածային շնորհով են լցված, Սուրբ Հոգով են զարդարված, և ոչ թե հարբած են, ոչ թե գինով,
այլ Սուրբ Հոգով են ընդդարմացած, զմայլված, երջանկացած։ Որտև եւ Սուրբ Հոգին իջավ առաքյալների վրա, անուշ բուրմունք տարածվեց Վերնատանը։ Այդպիսի մի սքանչելի զգացում ունեցել էին առաքյալները Սուրբ Հաղորդության խորհրդի հաստատման ժամանակ։ Նույն Վերնատան մեջ Քրիստոս իր մարմինն ու արյունն էր հաստատել իբրև հաղորդություն, իբրև հավիտենական կյանք։ Եվ ժամը 9-ին առավոտյան նույն Վերնատանը առաքյալների համախմբված միասիրտ, միախորհուրդ ժողովի մեջ հայտնվեց Սուրբ Հոգին, իջավ առաքյալների վրա և կրկին ստացան Աստծո Սուրբ Հոգու շնորը, որ կորցրել էին։ Աստված վերադարձեց մեզ Սուրբ Հոգին։ Եվ եթե դրախտում ընդամենը մի կարճ ժամանակ մնաց Սուրբ Հոգին Ադամի ու Եվայի վրա, ապա առաքյալների մեջ եկավ ու բնակվեց, որտեղ անխախտելի, անբեկանելի, անջնջելի կնիք է Սուրբ Հոգին։ Բնակվեց առաքյալների մեջ և նան չլքեց, չհեռացավ։ Եվ Սուրբ Հոգով սկսեցին ավետարանը քարազել, Սուրբ Հոգով սկսեցին մեկնել Սուրբ Գիրքը, որտեղ մինչ այդ չէին հասկանում, իսկ Սուրբ Հոգին երբ եկավ, սկսեցին հասկանալ Սուրբ Գրքի խորհուրդները և իմաստը։ Այսօր 6-րդ օրն է Սուրբ Հոգու գալստյան, գրեթե ժամը 9-ն է, այն նույն ժամին, երբ որ Սուրբ Հոգին իջավ առաքյալների վրա։ Եվ մենք էլ պատարակ ենք մատուցում, և խնդրում ենք, որպեսզի ինչպես այն ժամանակ Սուրբ Հոգին իջավ և լիացրեց առաքյալներին, այդպես էլ Սուրբ Հոգին իջնի և լիացնի առաքելական եկեղեցին։ Ինչպես առաքյալներին մեղքերը ներելու և արձակելու շնոր տվեց, այնպես էլ Աստվածային իմաստությամբ առաքելական եկեղեցու սպասավորներին մեղքերը ներելու և արձակելու շնոր տա։ Ինչպես առաքյալները Սուրբ Հոգով ձեռնադրում էին սարկավագներ, քահանաներ, այնպես էլ Սուրբ Հոգին այսօր թող արժանավորապես ձեռնադրի սարկավագներ և քահանաներ, որպեսզի Սուրբ Հոգու շնորը այլևս հավիտյան մնա մարդու վրա։ Եթե Աստծո վճիռն էր, որ իմ հոգին այլևս թող հավիտյան չմնա մարդկանց վրա, Սուրբ Հոգու գալուստով այդ վճիռը վերացավ, որովհետև այսօր Սուրբ Եկեղեցում մինչև Քրիստոսի գալուստ Սուրբ Հոգու շնորը գործում է և հավիտյան է մնում արժանավորապես Սուրբ Հոգու շնորին հաղորդակցվողների վրա։